Չորեքշաբթի 7 տեկ դեմպեր 2016-ին նախաձեռնությամբ Մեծիդան Գիլիգյոգաթոյ Գոսուչյան եւ գազմագերբության Փոիթա Եվրոպայի հայտադի հանձնախումբին 3 հետ միջորեին Բելգիկայի մայրաքաղաք Բրյուքսելի Մամլո ակումբի մեջ դեղի ունեցա Մամլո ասուլիսմը Մեծիդան Գիլիգյոգաթոյ Գոսուչյան մարդկային իրավանց Եվրոպական Թադարանի մոտ բացած տադինարիթով, որուն նպատակն է բանջել Սիսի պատմական գաթոյ Գոսարանի վերադարձը։ Մամլո ասուլիսի մասնակցեցան և թադավարության ընթացքը ներկայացուցին գաթոյ Գոսարանի իրավական խումբին անդամներեն երեքը՝ դոկտոր Փայամ Ախավան, դոկտոր Նորա Բայրակտարյան և դոկտոր Տենի Սիմոնյան։ Նորին սուրբոծություն դերդեր Արամարաչին գաթոյ Գոսի ողջույնի խոսքը փոխանցեց Կերաշնոր դերքեղամար կեպիսկոպոս Խաչերյան, իսկ Մամլո ասուլիսի բացումը կատարեց Հոիտա Եվրոպայի հայտադի անձնախումբի նախակա Կասպար Գարաբեդյան։ Ասուլիսի ներկա գտնվեցան միջազգային և դեղական լրատվական միջոցներու ներկայացուցիչներ, Եվրո երեսփոխաններ, Բելգիկացի երեսփոխաններ, ոչ գարավարական գազմագերբություններու ներկայացուցիչներ, իրավապաններ և դեղվույն հայ համայնքի ներկայացուցիչներ։ Վեապար Հայրաբերին ողջույնի խոսքի մեջ նշված էր. Այս թադը պատմական թադմն է, որ հայկական ցեղասպանության 100 տարիներ անց Մեծիդան Գիլիգյոգաթոյ Գոսուչյանը գփանա Թուրք պետության թեմ բանջելով իր պատմական նստավայրին վերադարձը։ Իր գարկին Կասպար Գարաբեդյան Հոիտա Եվրոպայի հայտադի անձնախումբի նախակահ կարևորեց նման թադի մնախաձեռնությունը, որ ինքնին բերջախոս վկայություն մնե, թե մեր թադը ճանաչում է անցած է հադուցման Պուլին։ Այսօրվան գայացած Մամլո ասուլիսը կարևոր այն առումով, որ Բրյուքսելը, լալով Եվրոպական միության կենտրոնադեղին, արդեն փաստ մնե, որ Բարձակույն ադյաններուն առջև հայը կհետապնդե իր թադը։ Գաթոյ Գոսարանի իրավապաններու անձնախումբի հիմնական փաստաբաններեն դոկտոր Փայամ Ախավան շեշտեց, որ այս թադը հիմնված է երկու կարևոր սկզբունքներու վրա, որոնք են գալվածի վերադարձը իր իրավադիրոջ և ազատ պաշտամունքի իրավունքը, որոնք նաև Թուրքիո փոքրամասնություններու բարակային պաշտպանված են Լոզանի դաշնակրով։ Ախավան նաև նշեց, որ Թուրքիո իշխանությունները պետք է խոհեմ գտնվին և վերադարձնեն գալվածը։ Անվստահեցուց թե թադը իրավական և պատմական ամուր հիմնավորումներով ներկայացված է թադարան։ Դոկտոր Նորա Բայրակտարյան իր գարկին անդրադարձավ մինչ օրս թադական գործընթացին, շեշտելով, թե հայկական ցեղասպանությունը անուրանալի փաստ մնե և Թուրքիան բարդավոր է արերեսվիլ իր անցյալին հետ, ինչ որ նաև կնշվի Եվրոմիության և Եվրոպական երկիրներու փանացևերու մեջ։ Դոկտոր Տենի Սիմոնյան ներկայացուց ստադին նախապատրաստական աշխատանքները և ընդգծեց, թե այս ստադը արիթմը պիտի հանդիսանա Թուրքիո մեջ գտնվող Փեռնի իսլամացված միլիոնավոր թաքուն հայերուն վերակտնելու համար իրենց պատգանելիությունը և վերադառնալու իրենց հայկական արմատներուն։ Ներկայացումներուն ավարտին ներկաներուն առիթը դրվեցավ, որ գաթոյ Գոսարանի իրավական հանձնախումբի անդամներուն ուղեն իրենց հարցումները հավելյալ մանրամասնություններ ստանալու համար։ Նշենք նաև, որ Մամլո ասուլիսը թիմադեդրի Facebook-ի ճամփով ուղիղ հերարցակվեցավ և շատեր նաև այս ճամփով իրենց հարցումները ուղեցին։